Արդյունքում ուզում եմ իմանալ ձեր վերաբերմունքը մարզային բուհերի մասին։ Որոշ մարզային բուհեր ունեն մասնագետների կարիք։ Այդ խնդիրները ինչպես եք պատկերացնում լուծել, այնպես որ ոչ թե բուհը, որը ունի, ասենք, գիտական աստիճան ունեցող համապատասխան թվով դասախոսներ, արագ այնպես անի, որ այդպիսի դասախոսներ ունենա, այլ իրապես մարդիկ կարողանան գիտության աստիճան ստանալ եւ որակ ապահովել նաեւ մարզային բուհերում։ Շնորհակալ եմ։ Մարզային բուհերի ունենք ոչ միայն մարզային, բոլոր բուհերի վերաբերյալ ունենք ստանդարտ վերաբերմունք, այն է, ցանկացած բուհ պետք է լինի բուհ, անկախ նրանից նա մարզում է, թե մայրաքաղաքի կենտրոնում։ Դրան են ուղղված ինստիտուցիոնալ և ծրագրային հավատարմագրման այդ դրույթները։ Ես հուսով եմ, որ բոլոր բուհերը, այդում և մարզային, իրենք կունենան անհրաժեշտ կադրային, ուրեմն, բազա, որպեսզի շարունակեն իրենց գործունեությունը, սակայն եթե խնդիրներ լինի, այդ ճանապարհին ցանկացած խնդիր կլուծվի առանձին վերցրած, առանձին մոտեցումով, չեմ կարող գուշակել ինչպիսին կլինեն խնդիրները։ Կապրենք, կտեսնենք։ Շնորհակալ։ Արձագանք։ Ես նույն հարցության վրա չէի դնի երևանյան բուհերը և մարզային բուհերը, որովհետև դրանցից մեկում ես դասախոսում եմ։ Ուզում եմ ասել ուղղակի, որ ժամավճարային կարգով աշխատող ասիստենտները մարզերում ստանում են սեմեստրը 6000 դրամ աշխատավարձ։ Դա կարող է արդյոք մոտիվացիա հանդիսանալ, որպեսզի ասիստենտը իր վրա աշխատի, գիտության թեկնածու դառնա և դասախոսի մարզային բուհում։ Շնորհակալ եմ։ Ոչ, իհարկե, որովհետև բուհ ժամավճարային աշխատակիցներով միայն, այն էլ նշված մինիմալ քանակի, ինչպիսին դուք ասացեք, 6000 դրամ ժամավճար, դա նշանակում է ընդամենը մի քանի, միգուցե, չգիտեմ, 5-6 ժամ, թե 3-4 ժամ ծանրաբերությամբ, դա կներեք, դա բուհը չի կարող գոյատևել միայն նման աշխատակիցների ներգրավմամբ։ Դա կարող է լինել ոչ էական մի մաս բուհի գործունեության։ Իհարկե, բուհը պետք է գոյատևի և զարգանա իր լրիվ դրույքով, հաստիքներով և այլն, և իհարկե աշխատավարձը պետք է այնպիսի հրապուրիչ լինի, թե ինչպես հասնել դրան, դա արդեն ընթացքում կառավարման այդ համակարգը նոր մոտեցումներ, խորհուրդների վարած քաղաքականությամբ կորոշվի, հույս ունենանք, որ կլուծվեն այդ խնդիրները, և ընդհանրապես ոչ միայն գիտության թեկնածու, այլ բուհում աշխատելը կլինի հրապուրիչ, եթե դա եղավ, գիտության թեկնածուներ էլ կլինեն, գիտական աշխատանքներ էլ կլինեն, մրցակցություն էլ կլինի, եթե չեղավ, այս պահին լուծում չեմ կարող ձեզ առաջարկել։